Ովքեր հետևում են մեզ, Արմեն Պրեստերատվական գործակալության մամուլի կենտրոնում, այսօր հյուրընկալել ենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Դավիթ Խաչատրյանին, բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ինչպես գիտեք, Սյունիքի և Գեղարքունիքի մարզի 39 համայնք ընդգրկվել է սահմանամերձ համայնքներին տրվող սոցիալական աջակցության ծրագրում։ Կխնդրենք պարոն Խաչատրյանին ներկայացնել մանրամասներ, այնուհետև կշարունակենք հարցերով, խնդրեմ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ինչպես գիտեք, նախորդ շաբաթ կառավարությունը որոշում ընդունեց, որով կատարվեց փոփոխություն սահմանամերձ բնակավայրերին սոցիալական օգնություն աջակցություն տրամադրելու հետ կապված, և այսպիսով կատարվեցին փոփոխություններ, որը կցանկանան բաժանել երկու մասի. դա գործող մինչ այդ սահմանամերձ համայնքներում իրականացվող ծրագրերին, և որոշումն ընդունելուց հետո ավելացել են մի քանի աջակցության տեսակներ, դրանց մասին հիմա կխոսեմ, ինչպես նաև տեղեկացնեմ, որ սահմանամերձ բնակավայրերի թիվը 38-ն էր մինչ այդ, և հիմա այս որոշման փոփոխությամբ դառնում է 77, այսինքն ավելանում է ևս 39 բնակավայր, մասնավորապես Գեղարքունիքի և մեծապես Սյունիքի մարզից։ Ուրեմն, մանրամասնեմ հետևյալը, նախ մինչ այդ գործող աջակցության ծրագրերով փոխհատուցվում էր այդ բնակավայրերում ապրող քաղաքացիների, բաժանորդների գազի հետ կապված ծախսերի գումարները, մասնավորապես տարվա կտրվածքով մինչև 360 խորանարդ մետր գազ սպառելու դեպքում 50% գումարի վճարում էր պետությունը, էլեկտրաէներգիայի դեպքում տարվա կտրվածքով մինչև 1440 կիլովատ հոսանք ծախսելու դեպքում կրկին 50%-ը վճարում է պետությունը, ոռոգման ջրի դեպքում 50%-ը կրկին պետությունն է վճարում, և հողի հարկի և անշարժ կույքի հարկի դեպքում ամբողջությամբ համայնքին փոխհատուցում էր կրկին կառավարությունը։ Բացի այս միջոցառումներից, այս աջակցության տեսակներից նոր որոշմամբ ավելանում է նաև աշակերտներին, դպրոցահասակ աշակերտներին դասագրքերի ծախսերի ամբողջական փոխհատուցման մասը, ինչպես նաև անշարժ բնակելի տների, որոնք կվնասվեն Ադրբեջանի կողմից գործողությունների հետևանքով, նաև նման փոխհատուցում է նախատեսված, այսինքն վնասվելու դեպքում կգործի հանձնաժողը, որը հնարավորինս արագ գործողությունների միջոցով կգնահատի վնասի չափը և կներկայացնի հատուցման հատուցումը կրկին կկատարվի պետության կողմից։ Նաև այստեղ ունենք աջակցության մի նոր հավելում, որը կապված է ռազմական գործողությունների հետևանքով հաշմանդամություն ձեռք բերելու հետ, այսինքն այն բնակիչը, որը ռազմական գործողությունների հետևանքով կամ նույնիսկ ականի պայթյունի պատճառով ձեռք բերի հաշմանդամության խումբ, կստանա աջակցություն, մասնավորապես առաջին խմբի հաշմանդամություն ձեռք բերած անձին կտրվի 3 միլիոն դրամ, երկրորդ խումբը 2 միլիոն դրամ, և առաջին խմբի դեպքում 1 միլիոն դրամ։ Ավելում նաև, որ երեխայի հաշմանդամության դեպքում գումարը կկազմի 3 միլիոն դրամ։ Զոհ ունենալու դեպքում, այս գործողությունների հետևանքով զոհ ունենալու դեպքում գումարի չափը կլինի 5 միլիոն դրամ զոհվածի ընտանիքին։ Երևի թե այսքանը նորությունների վերաբերյալ։ Մի ճշտում, պատերազմական գործողություններ, որ նշում եք, ակտիվ գործողությունների մասին է խոսքը, թե այսպես խաղաղ պայմաններում էլ լինում կրակոցներ և իրավ։ Եթե խաղաղ պայմաններում կլինի կրակոց և աստված մի առասցե ինչ-որ մեկին վնաս կպատճառվի նշված դեպքերով, ապա այո, ենթակա կլինի փոխհատուցման այս չափերով։ Եթե
չեմ սխալվում, նախորդ տարի ամռանը այս նախագիծը, երբ որ ավելի բարելավվում էր ազգային ժողովում ներկայացնելու համար, նշվում էր, որ օրինակ հենց բնակիչների հետ զրույցից էին այս դրույթը դրել, որտեվ հաճախ սահմանամերձ համայնքներում կրակոցներից անասուններն էին կորցնում և անասունների փոխհատուցման հարցներ էր բարձրացվում։ Այս փուլում կա՞ դա։ Տեսեք, այս փուլում մենք սա մենք արագ, այսպես ասեմ, արագ ներկայացրեցինք, որովհետև այս խնդիրները հրատապ են և մենք հետ պատերազմյան շրջանում պետք է արագ գործեինք և խորքային ուսումնասիրությունների ավելի լայն շրջանակներ ընդգրկելու համար մեզ անհրաժեշտ կլիներ ժամանակ, որը ի վնաս կլիներ այս իրավիճակով պայմանված, դրա համար մենք առաջնահերթ հրատապ խնդիրները այս որոշմամբ լուծեցինք և այս պահին սկսել ենք արդեն ավելի խորքային ուսումնասիրություններ, մնացած հարցերը հասկանալու և սոցիալական աջակցության ծրագրերը ավելի մեծ շրջանակներում տեղավորելու հարցում։ Ու նաև պետք է նշել, որ մեր մոտեցումը միայն սահմանամերձ համայնքներով չի սահմանափակվում, բնականաբար, այլ առհասարակ մեր մոտեցումը հանգում է նրան, որ պետք է գյուղատնտեսական, ավելի շուտ գյուղական բնակավայրերի զարգացման, համաչափ զարգացման և դե ուրբանիզացիայի որոշակի ֆունկցիա կատարի պետությունը և գյուղական բնակավայրերը ավելի մարդու համար ապրելու ավելի հարմար տեղ դարձնել և այս կապակցությամբ մենք ներկայումս մշակում ենք ծրագրեր, այսպես։ Դուք նշեցիք, որ ներկայում դեռ ուսումնասիրությունների փուլում եք, սա հրատապ կարգով եք ներկայացրել, այսինքն չի բացառվում, որ հետագայում այդ աջակցության ծրագիրը ընդլայնվի, օրինակ մանկապարտեզները լինեն անվճար, ուսանողների վարձը փոխհատուցվի ինչ-որ ձևով։ Այո, չի բացառվում և շատ ավելին, ուղղակի խորքային ուսումնասիրություններ անելուց շատ ավելի մեծ ծրագրեր ենք նախատեսում, որ կընդգրկվեն գյուղական բնակավայրերի աջակցության ծրագրերում։ Շատ լավ։ Կասեք, ինչ չափանիշներով են ընտրվել այս համայնքները և եթե չեմ սխալվում, այսպես նշվում են, որ դուրս մնացած համայնքներ կան և մեր գործընկերներից եկած հարցերը հնչեցնեմ, որոնք հիմնականում վերաբերում են Խնձորեսկ, Քարահունջ և Կապան համայնքներին, ԱՄԵԿ Plus-ի հարցը, նախարարության հրապարակած սահմանամերձ համայնքների ցուցակում, որոնց տրամադրվելու է օգնություն, բացակայում է Խնձորեսկ, արդյոք Խնձորեսկ աջակցության կարիք չունի և ինչու է դուրս մնացել ցանկից։ Նույնա Բովանդակ Ազատություն ռադիոկանիցը հարց եկել, երեք Սյունիքի մարզից ահազանգեր ստացանք, որ ցանկը թերի է, այստեղ ընդգրկված չեն Խնձորեսկը, Քարահունջը, Կապանը, ինչ սկզբունքով և չափորոշիչով են ընտրվել ցանկում ներառված համայնքները, և նույն թեմային նաև Armenia TV-ն է խնդրում անդրադառնալ, սահմանամերձ գյուղերի սոցիալական ծրագրերում չկան Սյունիքի, Քարահունջ ու Խնձորեսկ գյուղերը, ինչով է դա պայմանավորված, եթե հաշվի առնենք, որ վերջին զարգացումներից հետո համայնքները սահմանամերձ են։ Շնորհակալություն, ուրեմն չափանիշների հետ կապված այնտեղ գործում է սահմանից ուղիղ հեռավորության որոշակի մեթոդաբանություն չափելու միջոցով, այսինքն այդ հեռավորություն չափվում է սահմանից մինչև այդ բնակավայրի վերջին բնակելի տան մասով և այս ձեր նշած Խնձորեսկը կամ Քարահունջը ավելին է, ինքան այդ տարածությունը, այլ հարցը, որ այդ ահազանգներից մենք հասկացանք, որ կան այս գյուղական բնակավայրերում, այս նշված հողատարածքներ գյուղնշանակության, որը շատ ավելի հեռու է բնակավայրից և ավելին մոտենում է դեպի սահման և գյուղաշխատանքներ իրականացնելու համար բավականին ռիսկային է, մարդիկ ուղղակի անվտանգ իրենց չեն զգում այնտեղ իրականացնել աշխատանքներ, ուստի մենք նաև քննարկում ենք այս ցանկը ճշգրտելու տարբերակները, կլինեն վերանայումներ, Խնձորեսկն ու Քարահունջը ամենայն հավանականությամբ կընդգրվեն այս ցանկում, ինչպես նաև դիտարկում ենք Ակներ և Վերիշեն համայնքը նույնպես ներառել այս ցանկում,
օրերի ընթացքում ցանկը կճշգրտվի եւ փոփոխություն կատարի կառավարության որոշման մեջ։ Իսկ կապանի մասով։ Տեսեք, կապանը այս ցանկը վերաբերում է գյուղական բնակավայրերին, կապան ինչպես գիտեք քաղաք է եւ այս ցանկի տրամաբանությունից մի քիչ դուրս է գալիս եւ կապանի մասով կարծում եմ այլ լուծումներ կտրվեն։ Շատ լավ։ Իսկ ունեք հաշվարկներ, թե Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզի 39 համայնքում ընդհանուր քանի շահառու է օգտվելու այս ծրագրերից։ Այո, տեղեկացնեմ, որ 38 համայնքները մինչ այսօր բնակավայրը մինչ այսօր գործում էին, այնտեղ ապրում են շուրջ 63,000 քաղաքացի, իսկ ավելացված ցուցակում քաղաքացիների թիվը կազմում է մոտ 14,000։ Հետևաբար բոլոր 14,000-ն էլ գոնե թե էլեկտրաէներգիայի կամ գազի մասով պոտենցիալ շահառում են եւ կընդգրկվեն աջակցություն ստացող քաղաքացիների ցանկում։ Այս փուլում մոտավոր ի՞նչ հաշվարկի մասին է խոսքը, ի՞նչ գումարի մասին է խոսքը։ Այս երկու մարզերի մասին եթե ասեմ։ Տեսեք, 2020 թվականի տվյալներով նախորդ ծրագրերով, այսինքն բացի այս նոր ավելացված աջակցության տեսակներից 38 համայնքներով փոխհատուցվել է տարեկան միջինում, ու վերջի 2 տարին եթե նայեմ 750 միլիոն դրամի կարգի։ Եվ համադրելով բնակության թվի հետ նոր համայնքները կավելացնեն բեռը մինչև 1 միլիարդի կարգի։ 1 միլիարդ դրամ, այո, կոպիտ հաշվարկով, այո, 1 տարվա ընթացքում այս համայնքներին կտրվի 1 միլիարդի չափով փոխհատուցում։ Դուք նաև նշեցիք, որ կարիքների գնահատում եք կատարում, ուսումնասիրում եք, որպեսզի ոչ միայն սոցիալական ծրագրեր իրականացնեք, այլև գյուղատնտեսությամբ զբաղվելը շահեկան դառնան հենց սահմանամերձ գյուղերի համար։ Փակագծերը մի փոքր կբացեք, ինչ շեշտադրումներ եք ունենալու, ինչ ուղղություններ են լինելու։ Ուրեմն մեր կարիքների գնահատման միտքը դեռ առաջացավ հետ պատերազմյան անմիջապես շրջանում եւ դեկտեմբեր ամսվանից սկսվեց կարիքների գնահատման գործընթացը եւ նախարարության տարածքային ստորաբաժանումների աշխատակիցները մեր համայնքներով եւ գյուղական բնակավայրերով կարիքների գնահատման աշխատանքներով են զբաղված եւ այդ աշխատանքները կարծում եմ կավարտվեն մարտ ամսվա եւ ամփոփելով տվյալները մենք կանենք կապելի կոնկրետ առաջարկներ գյուղ բնակավայրերի զարգացման ուղղությամբ ավելի շատ, այսինքն ինչպես նշեցի նախորդիվ, գյուղական բնակավայրում ապրելը ավելի գրավիչ ու հարմարավետ դարձնելու ուղղությամբ։ Իսկ բնակիչները օրինակ ինչ են բարձրաձայնում, ինչ են առաջարկում ըստ բնակիչների, որոնք են առաջնահերթությունները, ինչի մասին են իրենք խոսում։ Հիմա չեմ ուզում այս պահին ներկայացնեմ, քանի որ տվյալները ամփոփված չեն, բայց բնակիչների ցանկությունները բնականաբար տարբեր են, այսինքն ամեն մի մարդ խոսում է իր խնդրից եւ մենք տվյալները հավաքագրելով ավելի մեծ խոշոր խումբ խնդիրները կգույքագրենք եւ ըստ այդմ կներկայացնենք մեր առաջարկները հարցերի որոշակի լուծումներ տալու եւ բեռը գյուղ բնակավայրերում ապրողների գյուղացու բեռը որոշակի թեթեվացնելու ուղղությամբ։ Մեր գործընկերներից եկած մեկ այլ հարց հնչեցնեմ հայկական ժամանակ։ Կարող եք նշել, թե որքան է Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի այն բնակիչների թիվը, որոնք պատերազմի հետևանքով անշարժ գույքի վնաս են կրել եւ փոխհատուցում են ստացել կամ կստանան։ Ես կուզեի այստեղ առանձնացնել շորնուղ եւ որոտան համայնքները, քանի որ այսօր մեկնարկում է այդ համայնքներում իրենց բնակելի տները կորցրած, այսինքն սահմանից այն կողմ մնացած բնակիչների փոխհատուցման, այսինքն աջակցության ծրագիրը, որը իրենց ենթադրում է միանվագ 1 անձի գծով 300,000 դրամի աջակցություն, անկախ
տարիքից, այսինքն անչափահաս դրին են պես կստանան, և այնուհետև առնվազն 6 ամիս 68,000 դրամ ամեն ամիս յուրաքանչյուր անձի, ինչպես նշեցի նաև անչափահաս երեխաների գծով 68,000 դրամի աջակցություն կլինի, նաև այստեղ նախատեսվում է բնակելի տների կառուցում, որը կտրվի այս բնակիչներին, մնացած մանրամասների հետ կապված ավելի թվային տվյալներ կառաջարկեմ կամ դիմել մեզ ավելի բացված կներկայացնելու կամ գործընկերոջս մեզ փոխնախարարին հրավիրել այստեղ եկող շաբաթ և ավելի մանրամասների ծրագրերի հետ կապված կներկայացնի։ Շատ լավ, հայկական ժամանակից մեկ այլ հարցել, չգիտեմ ձեր գործառույթների մեջ մտնում է թե ոչ, ամեն դեպքում հնչեցնեմ, նշված մարզերում որքան է հրետակոծության հետևանքով զոհվածների ընտանիքների թիվը, որոնք ստացել են աջակցություն, նշվում էր, որ նրանց պետք է տրամադրվի 5 միլիոն դրամի փոխհատուցում, ինչպես նաև որքան է հաշման թափում ստացած քաղաքացիների թիվը, որոնք պետք է ստանային 1-3 միլիոն դրամ։ Ինչպես նշեցի, այդ գործառույթը գործընկերոջս տիրույթում է և կարծում եմ ակտուալ է իր հետ թեմաները խոսել, քանի որ հետաքրքրում է թե մամուլին, թե հանրությանը։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Եվ կասեք, այս փոփոխությունները, որոնք նախատեսված են, ընդունված են կառավարության կողմից, հավանության հարժանացած են, արդեն երբանից գործնականում քաղաքացիները կարող են իրենց աջակցությունը ստանալ։ Աջակցությունը արդեն գործողության մեջ է դրվել և փետրվարի 1-ից ծագած իրավահավերությունների վրա արդեն, այսինքն ընդունվել ամսի 12-ին, բայց փետրվարի 1-ից օրինակ սպառած էլեկտրաէներգիայի կամ գազի գումարները կփոխհատուցվեն, իսկ հունվարի 1-ից հետո ռոկման ջրի կամ հարկերի մասով, այսինքն այդ տարեկան վճարները հունվարի 1-ի դրությամբ։ Եվ ինչ-որ սեզոնի հետ չէ, այսինքն տարվա կտրվածքով է լինելու այդ փոխհատուցումը։ Եղավ, շնորհակալ եմ, ավելացնելու բան ունեք։ Ոչ, շնորհակալություն հրավերի համար։ Ավարտենք։